Սա Գրոհե ծորակ է, իսկ սա «Այգի» բիզնես կենտրոնն է, որն ամբողջությամբ կահավորել է Գրոհե մասնագիտացված կենտրոնը գերմանական բարձր որակի սանտեխնիկայով։ Գնանք տեսնենք։ Գրոհե մասնագիտացված կենտրոնի թիմն այստեղ այնպիսի լուծումներ է կիրառել, որոնք ապահովել են առավելագույն ջրախնայողություն։ Այս սենսորային ծորակները մեկ րոպեում ծախսում են ընդամենը 1.3 լիտր ջուր։ Այն դեպքում, երբ սովորական ծորակները ծախսում են 8-ից 10 լիտր ջուր։ Տեսնո՞ւմ եք տարբերությունը։ Ինչպես հասկացաք, սա «Այգիի» սանհանգույցն է, որն ամբողջությամբ կահավորվել է Գրոհե ապրանքանիշի արտադրանքով։ Գերխնայող ծորակներ, եռակի լվացմամբ զուգարանակոնքեր, հիգիենիկ ծածկույթով լվացարաններ և այլն։ Ի դեպ, հենց այսպիսի լուծումների շնորհիվ էլ «Այգին» բավարարում է միջազգային BREEAM սերտիֆիկացման ստանդարտներին, ինչն էլ մի քանի անգամով բարձրացնում է կենտրոնի հեղինակությունը։ Սա «Այգի» բիզնես կենտրոնի հայերեն ասված պարկինգն է, որտեղ կարող են տեղավորվել ավելի քան 440 մեքենա և լիցքավորվել էլեկտրական էներգիայով։ Ճիշտ եք, սա ամֆիթատրոնն է, բայց այսօր ես չեմ երգելու։ Սա կենտրոնի կանաչապատ տարածքն է, որն ապահովում է հանգիստ և մաքուր օդ աշխատավայրում։ Հենց այսպիսի մոտեցումներով են այս երկու գործընկերները տարբերվում բոլորից։ Բայց հիշեք, լավագույն նախագծերը դեռ առջևում են։